Երևանից եւ տարբեր մարզերից երիտասարդ աղջիկներին ու կանանց հավաքագրում են արտասահմանյան որևէ երկրի հյուրանոցում կամ ռեստորանում աշխատելու։ Իրականում նրանք հայտնվում են Թուրքիայում կամ Արաբական Միացյալ Էմիրություններում, անազատ կարգավիճակով եւ ենթարկվում սեռական շահագործման։ Շահագործողները նրանցից խլում են փաստաթղթերը, զրկում առանց տերերի հսկողության դուրս ու ներս անելու հնարավորությունից եւ ստիպում օրվա հացի կամ չնչին գումարի դիմաց զբաղվել մարմնավաճառությամբ։ Որևէ պարագայում մի տվեք ձեր անձնագրերը օտար անձանց, նախազգուշացնում է դատախազությունը։ 10 տարի առաջ Թուրքիայում կամ Արաբական Միացյալ Էմիրություններում սեռական շահագործման ենթարկված կանանց մասին պատմություններն անհավանական էին թվում։ Հատկապես, որ նրանց սեռական շահագործման ենթարկողները նույնպես մեր հայրենակիցներն էին։ Տրաֆիկինգի մասին հայ հասարակության համար առաջին պատկերացումները ձևավորվեցին հենց այս օրինակ իրական պատմությունների վրա։ Հայտնի էր նաև, որ շահագործողները մեծ գումարներ էին աշխատում, մինչդեռ նրանց հանդեպ իրականացվող պատիժը անհամաչափ էր գործած հանցանքին։ Առաջ հոդվածը քրեական օրենս գրքի իրոք այդքան մեծ պատրիժներ չէր նախատեսում, այսօրվա ուրեմն հոդվածները շատ ծանր պատրիժներ են նախատեսում եւ այս վերջի քրեական գործերով հենց բավականին ծանր այդպես այդ համարյա ամբողջ չափով, այսինքն մաքսիմալ պատժով ուրեմն դատավճիռներ են եղել, բացել եմ ասում, դա օրենքի փոփոխության հետ կապված է դեր ունեցել։ Ну, այն ինչ որ ասում եք, ժամանակին եղել է, ճիշտ է։ Եվ անգամ դատարանի դալիճից ազատվում էին։ 2010 թվականին կառավարությունը հետաքննել է սեռական տրաֆիկինգի 15 գործ։ Աշխատանքային տրաֆիկինգի գործեր չեն քննվել։ 2009 թվականին քննվել է սեռական տրաֆիկինգի 9, աշխատանքային տրաֆիկինգի 6 գործ։ 2010 թվականի ընթացքում Հայաստանի դատարաններում սեռական տրաֆիկինգի մեղադրանքով ներկայացվել է 4 նոր գործ, ընդդեմ 6 հոգու։ Դատարաններում լսվել են նաև նախորդ տարում հարուցված գործեր, ընդդեմ 9 մեղադրյալների։ 2010 թվականին տրաֆիկինգի իրականացման համար դատապարտվել է 5 հոգի, որից 4-ը սեռական տրաֆիկինգի, իսկ 1-ը աշխատանքային տրաֆիկինգի համար։ Մինչդեռ 2009 թվականի դատապարտումների թիվը կազմում էր 11։ Դատապարտված 5 անձանց նշանակվել է պատիժ 3-ից 9 տարվա ազատազրկում։ Ոչ մեկի նկատմամբ պայմանական ազատազրկում չի կիրառվել եւ տրաֆիկինգի համար դատապարտված ոչ մի անձ 2010 թվականի ընթացքում վաղաժամկետ ազատ չի արձակվել։ Տրաֆիկինգ իրականացնողների նկատմամբ դատական կարգով հետապնդումների մասով առաջընթացը այս տարի Գառնանը իր հայտարարության մեջ արձանագրել է նաև Հայաստանում ԱՄՆ դեսպանատունը։ 2005-2006 թվականների համեմատ, երբ տրաֆիկինգ իրականացնողները հազվադեպ էին դատապարտվում, վերջին մի քանի տարիներին եւ ոչ մի տրաֆիկինգ իրականացնող չի խուսափել խիստ եւ համարժեք պատժից, ընդ որում որոշները դատապարտվել են ընդհուպ մինչեւ 13 տարվա ազատազրկման։ Իդեպ, հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության տրաֆիկինգի գործերով տարեկան զեկույցներում Հայաստանը տարիներ շարունակ հայտնվում էր անբարեհույս երկրների ցանկում։ 2009 թվականի զեկույցում ԱՄՆ պետքարտուղարությունը Հայաստանը 3-րդ վերահսկողության գոտու երկրներից տեղափոխեց 2-րդ, առանց վերահսկողության գոտու երկրների շարքը, միաժամանակ արձանագրելով տրաֆիկինգի դեմ պայքարի ուղղությամբ կատարված դրական քայլերը։ Վերջին մի քանի տարիների ընթացքում Հայաստանի կառավարությունը արձանագրել է զգալի ակնհայտ առաջընթաց մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարում, ի ցույց դնելով իրական քաղաքական կամք այս զազրելի հանցագործության դեմ պայքարում։ Ավելին, վերջին մի քանի տարիների ընթացքում թե քաղաքական, թե իրավապահ կառույցների ղեկավարները կոռուպցիայի դեմ պայքարում գործել են տեսանելի վճռական եւ արդյունավետ։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատուն 2011 թվականի հունիսի 13-ին ԱՄՆ ժողովրդավարության մարդու իրավունքների եւ աշխատանքի հարցերով պետքարտուղարի փոխտեղակալ Թոմաս Մելյան Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի հետ տեղի ունեցած հանդիպման ժամանակ փաստել էր, որ Հայաստանն իրոք լուրջ քայլեր է կատարել եւ կատարում տրաֆիկինգի դեմ պայքարում, որի արդյունքում էլ դուրս է եկել հատուկ վերահսկողության երկրների ցանկից։ 2007 թվականին դատախազության համակարգում տեղի ունեցած բարեփոխումների արդյունքում գլխավոր դատախազության համակարգում ստեղծվեց մարդու դեմ ուղղված հանցագործությունների գործերով վարչությունը, ով մասնագիտացվեց նաև հենց տրաֆիկինգի վերաբերյալ քրեական գործերի քննության նկատմամբ դատախազական հսկողության ոլորտում, ինչպես նաև այդ գործերով մեղադրանքի պաշտպանության։
Այս առումով ևս կարելի է վստահորեն ասել, որ հանրապետությունում վերջին տարիներին բավականին աշխատանք է կատարվել, հատկապես նաև այս մարմինների համագործակցված աշխատանքն ապահովելու համար։ Այդուհանդերձ կարող եմ նշել, որ այս առումով աշխատանքները ավարտված չի կարելի համարել, եւ այս առումով դեռևս խնդիրներ ունենք զարգացնելու, հատկապես առաջնային կարող եմ նշել, որ հետաքննության որակի բարձրացման լուրջ կարիքը դեռևս զգացվում է։ Ժամանակակից աշխարհում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման փանցագործների կատարման պրոցեսում պետությունը կարող է հակազդել միայն համաչափ տեխնիկական միջոցների տեխնոլոգիաների կիրառմամբ, որոնք որպես կանոն պետք է հետաքննության վրա ավելի ծանրանան։ Եթե փորձենք համեմատենք վերաբերմունքը եւ մոտեցումները, որոնք եղել են կոնկրետ ասենք 2000 թվականների սկզբում եւ այսօր, դա շատ մեծ տարբերություն է։ Իրոք, այսօրվալով ստեղծվել են և օրենսդրական հիմքեր տրաֆիկի, մարդկանց տրաֆիկի դեմ պայքարելու, և ձևավորվել են կառույցներ, այդում պետական, որոնք անմիջականորեն իրականացնում են նպատակաուղված գործունեություն տրաֆիկինգի դեպքերը բացահայտելու և մեղավորներին պատժելու համար։ Նա, ինչու եմ այդպես ասում, որտեվ այս տարիների ընթացքում և քրեական օրենսգիրքն է ձևափոխվել, այսինքն առաջընթաց այստեղ ունենք, որտեղ եթե 2003 թվին առաջի անգամ հոդվածը ձևավորվեց քրեական օրենսգրքում, այսօր նա ավելի կատարելագործվել է, վերաբերմունքը պետության փոխվել է, շատ շատ է փոխվել, դա տեսանելի է, խիստ տեսանելի է։ Իհարկե մենք կուզենայինք, որ ոչ մի դեպք չլինի, իսկ բոլոր եղածները հայտնաբերվեն, արձանագրվեն, մեղավորները պատժվեն, իհարկե ցանկությունը դա է, բայց ընկերի հասկանում ենք, որ բոլորին, բոլոր դեպքերին հասնել երևի ուղղակի հնարավոր չի։ Եթե քրեական քաղաքականությունը պատիժներ սահմանելը վերապահված է բացառապես իրավապահ մարմիններին, ապա տրաֆիկինգի զոհերի պաշտպանության խնդիրն առավելապես հասարակական կառույցների գործառույթն է։ Այս հարցում իրավապահ մարմինները սերտորեն համագործակցում են հասարակական կազմակերպությունների հետ։ Իրավապահ մարմիններ, հասարակական կազմակերպություններ համագործակցությունը բավականին բարձր մակարդակի վրա է գտնվում, դա նպաստում է նրան, որ նախ հասարակական կազմակերպությունները իրենց արդեն նեղ մասնագիտական գործունեության ոլորտում հանդիպելով այս անցագործների զոհերին, նրանք կարողանում են աջակցել մեզ զոհերի ուղղորդման հարցում, հետագայում քննության ընթացքում զոհերին սոցիալական, հոգեբանական աջակցություն ցույց տալու համար մենք զոհերին ուղարկում ենք հասարակական կազմակերպություններ, եւ այս համագործակցված աշխատանքը բավականին դրական արդյունքներ է բերում։ Թերևս հենց այս հոգեբանական բարդությունների պատճառով է, որ տրաֆիկինգի զոհերն ու վկաները հաճախ հրաժարվում են իրենց իսկ տված ցուցմունքներից։ Պաշտպանության տակ չգտնվող զոհերը, վկաները հաճախ քննության ընթացքում հրաժարվում են նախկինում իրենց հաղորդած տեղեկություններից, որոնք բնականաբար մեր համար պետք է հիմք հանդիսանային, որպեսզի կարողանային ապահովել համապատասխան մեղավոր անձանց քրեական պատասխանատվությունը։ Ոստիկանության քնչական գլխավոր վարչության հատուկ կարևորագույն գործերով քննության վարչությունում վերջերս ավարտվեց հերթական գործի նախաքննությունը։ Այս անգամ բացահայտված հանցավոր խումբը շատ ավելի բազմամարդ էր, որոնցից 8-ի վերաբերյալ քրեական գործն արդեն ուղարկվել է դատարան։ Քրեական գործի նախաքննությամբ մասնավորապես պարզվել է, որ հայաստանի քաղաքացի Ներսիսյանը, բնակվելով Արաբական Միացյալ Էմիրություններում, մարդու տրաֆիկինգի շահագործման նպատակով մարդկանց հավաքագրելու համար ստեղծել է կազմակերպված խումբ, որի կազմում ընդգրկված են եղել ավելի քան 10 մարդ, նրանց թվում իր ընտանիքի անդամները, Հայաստանում բնակվող մայրը, Ռուսաստանի Դաշնության Վոլգոգրադ քաղաքում բնակվող եղբայրը, քույրը և վերջինիս ամուսինը։ Կազմակերպված խմբի անդամներից յուրաքանչյուրն ունեցել է իր հստակ դերակատարությունը։ Գործողությունները ղեկավարել է Ներսիսյանը և հոգացել հավաքագրված անձանց Արաբական Միացյալ Էմիրությունների մուտքի հրավեր տրամադրելու հետ կապված ծախսերը։ Իսկ զոհերի սեռական շահագործումը կազմակերպել է Ոմն Նարայի և Սերինեի հետ։ Խմբի անդամները զբաղվել են կանանց հավաքագրելով և նրանց Դուբայ տեղափոխելու հարցերով։ Քրեական գործի տվյալներով 2003-ից 10 թվականներին հավաքագրվել և Դուբայ է տեղափոխվել շուրջ 10-ին, այնտեղ ենթարկվելով սեռական շահագործման։ Քննության արժանացած դեպքերը մի քանի տարվա վաղեմություն ունեն։ Իրավապահների հավաստմամբ ներկայում սեռական շահագործման նպատակով Թուրքիա կամ Արաբական Միացյալ Էմիրություններ տեղափոխելու դեպքերը նախկինի համեմատ բավական նվազել են։
վերջին ժամանակներին արձանագրված քրեական գործերի ուսումնասիրությունը, վիճակագրությունը եւ տենդենցի վերլուծությունից ելնելով կարող եմ ասել, որ սրանից 5-6 տարի առաջվա համեմատությամբ բավականին նվազել է հատկապես սեռական շահագործումների դեպքերը, նկատի ունեմ հատկապես Թուրքիայի եւ Արաբական Միացյալ Էմիրություններում արձանագրվող այդ ժամանակահատվածի 2000-ից մինչև 2005-6 թվականի ժամանակահատվածի քրեական գործերի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ այդ հատվածում շատ ավելի են այդպիսի դեպքերը եղել եւ կարելի է ասել, որ այսպես մեծ ծավալ է իրենից ներկայացրել այն դեպքերը, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին խաբեությամբ փոխադրել են Դուբայ, փոխադրել են Միացյալ Էմիրությունների այլ քաղաքներ, Թուրքիա եւ նրանց ենթարկել են սեռական շահգործման։ Այսօր արդեն այս առումով, քանի որ բնակչության իրազեկությունը բավականին բարձրացել է, մենք ավելի հազվադեպ ենք հանդիպում այսպիսի իրավիճակների։ Այսօր իրավապահ մարմիններում քննվող տրաֆիկինգի գործերի հիմնական մասը նախկինում տեղի ունեցած հանցագործություններ են։ Հատկապես սեռական շահագործմանը վերաբերող գործերի թարմ օրինակներ գրեթե չկան։ Մասնագետների համոզմամբ սա նաև հասարակության շրջանում քարոշչության և իրազեկության մակարդակի բարձրացման արդյունք է։ Քանի որ հատկապես սեռական շահագործման վերաբերյալ դեպքերի միջոցով էր, որ հասարակությունը տեղեկացավ այս հանցատեսակի գոյության մասին։ Փոխարենը այսօր մեր երկրում տրաֆիկինգը նոր դրսևորումներ է ձեռք բերում։ Ընդ որում տրաֆիկինգի ենթարկվողների թվում նաև երեխաներն են։ Մեկ տարի առաջ ավարտվեց անչափահասներին մուրացկանության մեջ ներգրավելու գործով դատավարությունը և հանցագործը դատապարտվեց 9 տարի ազատազրկման։ Ինչ վերաբերում է համեմատաբար ավելի ուշ տեղի ունեցած գործերին, ապա դրանք առավելապես Հայաստանում տեղի ունեցած շահագործման դեպքեր են։ Բացահայտված դեպքերի թվում է նաև Ռուսաստանի Դաշնությունից 22 ռուս կանանց Հայաստան տեղափոխելու և գիշերային ակումբներում որպես մերկապարուհիներ շահագործելու գործը։ Վերջիններս զրկված են եղել ազատ տեղաշարժի իրավունքից, ապրել փակի տակ և չեն տնօրինել իրենց կամքը։ Այդուհանդերձ Հայաստանն առավելապես համարվում է տրաֆիկինգի սկզբնաղբյուր երկիր։ Մեր երկրում մեծ տարածում ունի արտագնա աշխատանքը, հետևաբար մեծ է նաև տրաֆիկինգի ենթարկվելու հավանականությունը, և այս պարագայում իրազեկվածության խնդիրը վերջին տեղում չէ։ Քանի որ ինչպես ցանկացած հանցագործության, այնպես էլ տրաֆիկինգի դեպքում առավել ճիշտ ու դյուրին է կանխարգելելը, քանի որ այս հանցագործությունն ունի նաև սոցիալ հոգեբանական բնույթ։ Փորձում ենք նաև նույն Ռուսաստանի իմիգրացիոն օրենքներին հետ ծանոթացնելու, հա։ Այնքան դժվար օրենքներ չեն մեր մեջ ասած, այդ շահագործողներն հաճախ դժվարացնում, որ իրականում տեղի չունենա ռեգիստրացիան։ Գիտեք, որ Ռուսաստան ինչպես շատ եւ շատ երկրներ պահանջում էր ցակացած օտար երկրացի, որ ինչ-որ ժամանակից ավել է մնում իրանց երկրում, անպայման ռեգիստրացիա գրանցվի անպայման, և հետո աշխատանքի իրավունքի հարցը, որ պարտադիր աշխատանքի իրավունք ստանա, հիմնականում սա չի պաշտպանվում, իսկ դա իհարկե ինչ-որ փողի դիմաց է տեղի ունենում, այդ բոլոր ծառայությունների մատուցում, բայց իրականում այնքան մեծ գումարներ չեն, ուղղակի այս շահագործողները էլի որպես ուրեմն չեն անում, իրանք չեն անում, ոչ էլ սրանց են աշխատողներին են հաճախ խորդորում, որ դա ենթարկեն, չի համար, որտեղ ռեգիստրացիա չունեցող ծողմարձը ցանկացած պահին փողոցում հայտնվել է, կարող է ձերբակալվի, հա, և հետո էլ արտաքսվի երկրից։ Իսկ դա սա էլի միջոց է, որ այդ մարդկանց պահեն ինչ-որ փակ տարածության մեջ, հա, առանց շղթաների, առանց ինչ-որ կողպեքների, չկոչունես համապատասխան օրինական փաստաթուղթ, ուրեմն ամեն րոպե քեզ կարող են պատժել, դες որ խելոք մնա, քո աշխատատեղից հեռու մի գնա, եսա քո տարածքը, սա էլի ազատության սահմանափակման եղանակներից մեկն է, հա։ Մինչ օրս քննված քրեական գործերի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ շատ դեպքերում անձինք այս հանցագործության զոհ են դարձել տարական գիտելիքների բացակայության պատճառով։ Այս հանցավոր երևույթի սոցիալական նշանակության վերաբերյալ ոչ մի գիտելիք չունենալու պատճառով։ Դրա համար, ինչպես նախկինում, ներկայումս եւս ակտիվ միջոցառումներ են իրականացվում
Հանրապետությունում այս առումով բնակչության իրազեկությունը բարձրացնելու համար, հատկապես երբ որ խոսքը վերաբերում է արտագնային աշխատանքի մեկնողների համար, ես տեղյակ եմ, որ ներկայումս Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության համակարգում գործող միգրացիայի վարչությունը այս առումով բավականին քարոշչական աշխատանք է իրականացնում, համապատասխան բուկլետներ են հրապարակվում, ընդ որում նաև օդանավակայանում, երբ որ Հայաստանի Հանրապետությունից մեկնելիս այս քաղաքացիները հնարավորություն ունեն ծանոթանալու, ձեռք բերելու գոնե են նախնական տարրական գիտելիքները, թե համապատասխան աշխատանքի անցնելիս ինչպիսի պայմանների ուշադրություն դարձնեն, որպեսզի արդյունքում իրենք շահագործման չենթարկվեն։ Եվ այդուհանդերձ պաշտոնական վիճակագրությունը հուշում է, որ տրաֆիկինգի դեպքերն այսօր մեր երկրում նվազել են, բայց չեն վերացել։ Միաժամանակ, ինչպես ցանկացած այլ հանցատեսակ, տրաֆիկինգը եւս պետական մարմինների կատարած աշխատանքին զուգահեռ կատարելագործվում, ստանում է նորանոր դրսևորումներ, դառնում ավելի դժվար բացահայտելի։ Հետևաբար իրավապահների համար անելիքներ դեռ շատ կան, եւ թերևս դեռ ժամանակը չէ բավարարվել կատարված աշխատանքով։ Միացյալ Նահանգների կառավարությունը տպավորված է մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարում Հայաստանի ակնհայտ առաջընթացով, բայց միշտ էլ կարելի է անել ավելին։ Հուսով ենք, Հայաստանը առավել կզարգացնի վերջին տարիների առաջընթացը, իսկ մենք պատրաստ ենք աջակցել այդ առաջընթացին։ Իրականում հենց այդպես էլ կա։ Գլխավոր դատախազության վերջին տարիներին ցուցաբերած հետևողական աշխատանքի, մասնավորապես հետաքննության եւ նախաքննության օրինականության նկատմամբ պատշաճ հսկողության արդյունքում Հայաստանը դուրս եկավ ԱՄՆ պետքարտուղարության տարեկան զեկույցներում նշվող տրաֆիկինգի դեմ պայքարի հատուկ վերահսկողության երկրների խմբից եւ տեղափոխվեց երկրորդ խումբ։ Այլ խոսքով, Հայաստանն այլևս չի դիտարկվում որպես տրաֆիկինգի դեմ պայքարի հատուկ վերահսկողության երկիր։ Ի վերջո, այստեղ լրջագույն դեր խաղաց համագործակցված աշխատանքը, ուր իրենց առանձին դերակատարությունն ունեցան կառավարության համապատասխան կառուցվածքները՝ միգրացիոն ծառայություն, միջգերատեսչական հանձնաժողով եւ իհարկե միջազգային ու տեղական հասարակական կազմակերպությունները։ Արդյունքում իրոք մեզանում տրաֆիկինգը տեսանելիորեն նահանջեց, սակայն ձեռք բերվածով բավարարվել չի կարելի։ Դատախազությունը վճռական է։ Հետևողական քայլերը պետք է շարունակվեն հանցագործության նոր դրսևորումները, նոր վերելքը կանխելու ուղղությամբ։ Եվ վերջում, միշտ հիշենք. Երբեք որևէ պարագայում մի տվեք ձեր անձնագիրը օտար մարդկանց։ Իմացեք ձեր իրավունքների մասին և տեր կանգնեք ձեր իրավունքներին։